Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի բեմում Վանաձոր համայնքի երիտասարդներն էին։ «Որտեղից ենք մենք և ուր ենք գնում» խորագիրը կրող ներկայացմամբ, որը նվիրված է ազգային մշակույթի կարևոր բաղադրիչներից մեկին՝ գորգագործությանը։ Ներկայացումը իրականացվում է «Թատրոնը որպես ինքնություն» ծրագրի շրջանակներում, որի ենթածրագիրն է «Երիտասարդները գործելիս» Հայաստանում երիտասարդների զորեղացման և առաջնորդության խթանման ծրագրի։ Նպատակ ունի գորգագործության միջոցով ներկայացնել մեր ազգային ինքնության պահպանության գաղափարը և նպաստել դրա շարունակականությանը, քանի որ մենք ունենք հսկայական մշակութային ժառանգություն և մեր համայնքում հատկապես կար կարիքը այդ ժառանգությունը կերտելու և նոր սերնդին փոխանցելու համար։ Եվ մենք հենց փորձեցինք այս ծրագրի միջոցով այդ ամենը իրագործել։ Վանաձոր համայնքի երիտասարդների հետ համատեղ մենք նախ ինքներս սովորեցինք մեր մշակույթը, դրա արմատները և այսօր էլ ներկայացման միջոցով փորձում ենք այդ ամեն ինչը փոխանցել հանդիսատեսին։ Յոթօրյա ճամբար դասընթացի ընթացքում մասնակիցներն ստացել են գիտելիքներ ու մշակել սեփական համայնքային ծրագրերը, արձագանքելով իրենց բնակավայրերում առկա խնդիրներին։ Ծրագիրը հնարավորություն է տալիս երիտասարդներին բարձրաձայնել իրենց հուզող թեմաները, զարգացնել հաղորդակցման հմտությունները և մասնակցել համայնքային կյանքին, հանդես գալով որպես նախաձեռնող և պատասխանատու քաղաքացիներ։ Նպատակն է նպաստել երիտասարդների քաղաքական և քաղաքացիական կրթության, գիտակցության բարձրացմանը, նաև քաղաքական կյանքում ներգրավվածությանը, ինչպես նաև համայնքում դրական փոփոխություններ բերելուն։ Առաջնորդության լաբ ծրագրի շրջանակներում իրականացվել է 30 նախաձեռնություն, որոնցից մի քանիսը իրականացվել են Լոռու մարզում։ Ծրագիր ունենք, որը իրականացվել է Դեպետ բնակավայրում, Կուրթան գյուղում ունենք իրականացված ծրագիր, Վանաձոր քաղաքում ունենք իրականացված ծրագիր, այս երեքը, բայց առհասարակ ամբողջ ծրագիրը իրականացվել է ամբողջ Հայաստանի 10 մարզերում։ Այս ծրագիրը նպատակ ունի թատերական արվեստի միջոցով նպաստել երիտասարդների ինքնաճանաչմանը, ստեղծագործական ունակությունների զարգացմանը և ակտիվ քաղաքացիական դիրքորոշման ձևավորմանը։ Ծրագրի իրականացման ընթացքում ակտիվորեն համագործակցել են Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի հետ։ Սիրով համագործակցել ենք և խմբին կցել ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, թատրոնի երկարամյա դերասան Արամ Մխիթարյանին։ Եվ Արամ Մխիթարյանը երեխաների հետ աշխատելով, կարծում եմ, ստացել է բավականին հետաքրքիր վերջնարդյունք՝ «Ով ենք, որտեղից ենք գալիս, ուր ենք գնում» ներկայացումը։ Ես կարծում եմ, այսօրվա ամփոփումից հետո մենք կկարողանանք խոսել ողջունելի նախաձեռնության, նաև շարունակական լինելու մասին։ «Որտեղից ենք մենք և ուր ենք գնում» խորագիրը կրող ներկայացմամբ այս ծրագիրն ամփոփում, սակայն, չի ավարտվում, ասում են նախաձեռնողները, քանի որ ազգային մշակույթը, արժեքները ամենօրյա ուսումնասիրության, բարձրաձայնման ու կիրառման կարիք ունեն։ Աշխեն Սուքիասյան, Հայկ Վարդանյան, Թղթապանակ։